սա ժողովրդի Ալլայի արձանի բացումն է, ու տրամաբանությունը կայանում է հետևյալում, երևի բոլորը լսել եք Էքսկալիբուր թրի մասին ու թագավոր Արտուրի մասին։ Ըստ լեգենդի, թագավոր կդառնար այն մարդը, կստանար ամբողջ իշխանությունը Անգլիայում այն մարդը, ով որ կարողանար այդ թուրը հաներ քարի մեջից։ Ուրախ եմ ձեզ տեղեկացնել, որ Հայաստանը դրանով շատ նման է Անգլիային, մենակ մի տարբերությամբ։ Հայաստանի Հանրապետությունում իշխանություն ստանում է այն ուժը, ով որ կարողանում է ժողովրդի զալլան տանի։ Այսպիսով, Սպայդերմեն, խնդրում եմ, բացել ժողովրդի զալլայի։ Ուշադրություն, հիմա տեղի է ունենալու Զահլայի արձանի բացումը։ Այսօրվանից հետո ոչ մեկ չի կարողանալու տանել ձեր Զահլան, որտեղ այն կշռում է 500 կիլոգրամ։ Ծափահարություններ։ Այս սիմվոլը թող մնա այստեղ եւ բոլոր քաղաքական ուժերը, որոնց մենք դեմ ենք, իսկ մենք դեմ ենք բոլորին, իմանան, որ այլևս չեն կարողանալու տանել ժողովրդի Զահլան։